Երեք աշխատանքային օր ու աշխարհում հայագիտությունը զարգացնելու նոր հնարավորությունը։ Աշխարհի 16 երկրից Հայաստան ժամանած հեղինակավոր հայագետների, միջնադարագետների մասնակցությամբ Մաշտոցյան Մատենադարանում մեկնարկել է հայագիտական միջազգային կոնգրեսը։ Օքսֆորդի, Ժնևի, Վենետիկի, Զալցբուրգի, Մյունխենի ու այլ հեղինակավոր համալսարանների մասնագետների հետ առաջիկա օրերին կփորձեն հայագիտական միասնական օրակարգ մշակել։ Կոնգրեսը կարող է դառնալ հայագիտության միջազգային խթանման հարթակ, որտեղ բարձրաձայնված հարցերը և ձևակերպված օրակարգերը կարող են կողմնորոշիչ լինել ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ արտասահմանում գիտության և կրթության ոլորտներում պետական քաղաքականություն մշակող և իրականացնող մարմինների համար։ Աշխարհի հայագիտական կենտրոնների զարգացման համար թիրախային նոր ուղություններ են անհրաժեշտ ասած կրթական գերատեսչության ղեկավարը, առաջարկեց ցանցային հայագիտական համալսարան ստեղծելու գաղափարը քննարկել, որով հնարավոր կլինի միավորել Հայաստանի ու այլ երկրների հայագիտական կենտրոնները կրթահետազոտական համատեղ նոր ծրագրեր իրականացնել։ Հայագիտության զարգացումը ըստ Անդրեասյանի կառավարության առաջնահերթություններից է։ 2012 թվականից սկսած Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը պետական բյուջեից ֆինանսավորում է հատկացնում օտարերկրյա պետություններում հայերենի և հայագիտական առարկաների դասավանդման համար։ 2024 թվականի դրությամբ մենք ծրագիրն իրականացնում ենք 12 պետությունների 15 կառույցներում։ Ծրագրում ընդգրկված են շուրջ 200 ուսանողներ և հետազոտողներ։ Հայաստանի հարուստ մշակույթի պահպանման գործում Եվրոպական միությունը մշտապես պատրաստ է աջակցել։ Դեսպան Մարագոսը հիշատակեց 2017 թվականի համաձայնագիրը, որով բազմաթիվ ծրագրեր են իրականացվել։ Տարբեր ոլորտներում գործակցությունը շարունակում է խորացնել նաև այսօր։ Հայաստանի մշակութային հարուստ ժառանգության պահպանումը առանցքային նպատակ եմ համարում, քանի որ այն համաշխարային քրիստոնեական արժեք է։ Հայաստանի հետ մեր գործակցությունը շարունակվում է տարբեր ոլորտներում։ Նոր գործակցություն ունենք անվտանգության, մրցունակ տնտեսության ձևավորման, տուրիզմի զարգացման ուղղությամբ։ Եվրոպական միությունը աջակցում է Հայաստանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Հայաստան ժամանած օտարազգի գիտնականների շատերը մեծ ներդրում ունեն հայագիտության զարգացման գործում։ Պրոֆեսոր Վալենտինա Կալցոլարին Ժնևի համալսարանի 50 տարվա պատմություն ունեցող հայագիտության ամպիոնն է ղեկավարում։ Բազմաթիվ հետազոտություններ են իրականացնում հայագետներ կրթում։ Եվրոպա միայն Փարիզը և Ժնևը կարելի է մինչև բակալավրիա, մագիստրատուրա և այո, ավարտաճար PhD, բայց հասկացա, որ անհրաժեշտ էր մեր դասընթացները փանալ, այսինքն կճանաչել, որ քանի դասընթացները բաց են ուրիշ ուսանողներուն, որ օրինակի համար ընդհանուր պատմության կեսբեղին, կամ քերականության կեսբեղին և այն, կամ լեզվակետ գուզեն դառնալ, այսինքն կնշանակե, որ ամեն տարի մոտավորապես 25-30 հոգի ունի։ Հայագիտական կոնգրեսին զուգահեռ Մատենադարանի Բաքում անցկացվում է նաև գրատոն հայագիտական գրքի տոնավաճառ։ Աշխարհի տարբեր երկրներից 25 հրատարակչության 400 գիրք է ներկայացված, այդ թվում Սփյուռքի հայագիտական կենտրոնի աշխատությունները։ Քրիստինե Ոսկանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։